գնաս ինձ նայեմ, այն ասել։ Դե հարսանիքին նայում են, էլի, բոլորը։ Այն տղաս ինձ չես լեյ, թե աչքերով ուտում է։ Ընդ նվագելիս ինձ տեսավ, սիրահարվեց։ Ես էլ անտարբեր չմնացի։ Նա տեսավ, որ կարելի է ամուսնանալ, տարիքա, մարիքա բռնեց, այնա ասի ամուսնանանք ու չեմ փոշմանել ոչ էլ ինքը։ Անցած տարի բերք չկար, օղին քիչ է, էլի միշտ լցրել եմ շատ։ Կարող է, կապուքերը տարել ենք ամեն։ Էն ոնց են ասում, սա ղվաթով էլ մի քիչ շատ, այ սենց որ կիտածա շատ լավն է, էլի առնովին են չի։ Խաթուն, ես ես մի ձյուն։ Կարող է, կապուքերը տարել ենք, ամեն անդեր չարթնակերը։ Ամեն օր 4-ը, 5-ը, 6-ը լինում է։ Թևերս կար ուրիշի տվել, ասա տենա, առանց ինձ ասելու, հա։ Ասի, ես այն մարդ չեմ, որ գնամ մեկին ասեմ, արին, ընկերոջս էլ չեմ, իմ կնոջս էլ չեմ ասել, որ արի ինձ ընտրի։ Էլ չեմ սիրել։ Ինքը չի պայքարել։ Հա, ես Ասել է, եթե կընտրեն, կաշխատեմ, եթե Ես ոչ միայն այդ հարցում, ընդհանրապես կյանքում պայքարող չեմ, այդքան, հա։ Ու տեսել եմ, դա ավելի ճիշտ է, մեկ է դուրս գալ, այն որ Քոթանջյանն ասում է, որքան շատ եմ խմում, այնքան շատ եմ դողում, որքան շատ եմ դողում, այնքան շատ եմ թափում, որքան շատ եմ խմում, այնքան քիչ եմ խմում, էլ դուրս եկա, որքան շատ եմ խմում, այնքան քիչ եմ խմում։ Ես տեսնում եմ, որ որքան շատ, այնքան քիչ, էլի տարբերություն չկա, ասենք։ Շատ վատ էր, շատ, շատ։ Այ ես իմ այս պատվալը պոգրիբի սարքել, խոր պոգրիբ, էլի, որ ասենք, պաշտպանվելու բանի համար։ Հարևաններիս ասեցի, եկեք սարքենք, վտանգավոր է, էլի։ Սկսեց ինձ ծիծաղել, Գուրամ, դու բա վախկոտ ես, բան։ Ես սովորել ընթացքը մեզ վայենի կաֆեդրա ենք ունեցել, ես ռազմական վերջը քանի տարի նաև սովորել եմ։ Գիտեի, որ պետք է այդ իմ սարքելուց հետո նոր գյուղսովետի նախագահը ինձանից հետո որ աշխատում էր, ասեց, սա ես սա ուղարկել են, որ ես, ասի, ես արդեն շուտ եմ դա սարքել, որ մեկ էլ տանկը սկսում էր կրակիլը, մեզ տեղ չէր լինում, դե փոքր սարքել իմ ընտանիքի համար։ Հարևան, ախպորս ընտանիքը, ասի, եկեք, մեկն էլ ա չօգնեցին, բայց իրանք իմ վազը մտնում մեջը, որ պաշտպանվեն, հա։ Մի անգամ էլ էլի տենց երեխեք ստեղ խաղում էին, արա, ասի, եկեք, եկեք, էս խաթունն էլ հացաթխեմ։ Էս տեսա էլ վեճը չի, արխային խոնչեն ուսին, տանում ա ախպորս փուռը, որ հաց թխի։ Այ մարդ ասի, դե ուզում ես մեռել, մինչև այնտեղ հասավ տանկը խփեց, այ հարևանի բաղումը։ Երեխեք ասեց, արի, ասեցի, չեմ կյալի, հաց փչանում ա։ Դե ուզում ես մեռնես, գնա մեռի։ Հա։ Հա, տանկը խփեց այդտեղ ախպորս, երկու հատ ոչխարի խփեց, վերջը ինձ սվարկը էր անում, իրանց լուսամուտ բան, լրի փշրեց, որ խփում չէր այստեղ եք մոտիկ, շատ ներողություն էլ երեխեք սպիճուն, պապիկ չիշի կսեկա, վախից էլի, որ տալիս չէր տունը քիչ էր ունում, ատու համպան փշրվում, բան անում էլ։ Լորա ջան, դե օգնի, էլի։ Աշխատանքից չեմ կշտանում, մանավանդ ամառն ասեմ, երնակ անդադ ցերեկ մնա, որ ես աշխատեմ, անդադ։ Այ մեզ էլ ունենք, այս մոտիկ ազգականներ ունենք, թող աս տները, եթե մենք չնայենք, այս տները կքայքայվեն։ Եթե մի հատ ուժեղ քամի ա լինում, առաջինը ես գնում եմ դրանց գրիշը քննայեմ, տենամ հլա շիֆերա ծռվել, բան, սկզբում նրանցը սարքեմ, նոր մերին եմ նայում, այ այդ ձև։ Տենում եմ ես, օրինակ, մի հատ փակ դուռ լույսը վառվեց, այ իմ հոգին էլ դե հենց բացվում, այնքան ուրախանում եմ, էլ չասում եմ, այ ես ինչ լավ էր, ես մի դրան լույսը վառվեց։ Ռուբեն Հախվերդյանը երգի մեջ որ ասում է 50-ից հետո հայելին է նույնիսկ ամաչում, որ քեզ չի ճանաչում, չէ՞։ Այս քանի օրը մի 30 տարի առաջվա նկար ենք նայում, ես աղբորս տանը վիդեո նկար հանած անտառում, ես նվագում եմ աղբերս Մասիսարը, ասում եմ ինչքան լավ եմ նվագելիս եղել են ջահել վախտը, պապիրոսը բերնից, ակարդիոնը դաշից, ասեմ նվագում եմ հավեսով։ Կյանքում ես իմ մանկությունն եմ շատ կարոտում, այս սարերը եմ անցկացրել, որ գնում եմ, չէ, ուզում եմ այնտեղի հողն էլ են, կովի թրիքն էլ ուզում եմ ուտեմ, պատկերացրու, այնքան կարոտում եմ, այն հոտը, այն ամեն ինչը։ Երկու տարեն մեկ, մեկ տարեն մեկ ընկեր ունեմ, ասենք որ մանկություններն ու սնտեղ անպայման գնում ենք, վիլիս ենք վերցնում, գնում ես մարուտեղ խմելով պտտվում, են գետում լողանում, որտեղ լողացել ենք, են կածաններով քայլում, որտեղ քայլել ենք, այ տենց էլի։ Մայրամուտի մասին չեմ մտածում, ես գիտեմ, թե դեռ բոլոր առողջ մարդիկ էլ գիտեն, թե անմահ է, նախ ուզում ա 90 տարեկան էլի։ Շարունակվում է Հրաչյա Պապինյանի հեղինակած Ալավերդի գրքի վաճառքը՝ 1000 էջ և 1600 եզակի լուսանկար։ Ալավերդու տարածքը և նրա շրջակայքում ապրած մարդիկ 5000 տարի առաջ, ուրարտական շրջան, նրանց հավատալիքները, Լոռու Բագրատունի, Կյուրիկյան թագավորների, մոնղոլների, սելջուկների, վրացիների, թուրքերի ու պարսիկների արշավանքների շրջան, քարայր գրադների, լոռվա քաջերի և լեզգիների արշավանքների 150-ամյա դրամատիկ պատմությունները, Լոռու ազնվական տների միջնադարում ծավալված դրամատիկական պատմությունների, պղնձի 250 տարվա պատմության մասին, Լոռու բոլշևիկյան ապստամբությունների, չեզոք գոտու, Թիֆլիս-Սանահին երկաթուղու շինարարության մանրամասները, Ալավերդու թաղամասերի, հիմնարկ ձեռնարկությունների, կրթական ու մշակութային հաստատությունների հիմնադրումը, գործունեությունը, նշանավոր շենքերի կառուցման և նշանավոր մարդկանց պատմությունները։ Օգտված է ավելի քան 200 գիտական աշխատություններից ու հոդվածներից, թերթերից, գիտական ամսագրերից։ Գիրքն ունի նաև Ալավերդու և տարածաշրջանի հիշարժան տարեթվերի հավելված, օգտագործված գրականության ցանկը։ Գիրքը կարելի է ձեռք բերել Ալավերդու Կատա սուպերմարկետի գրախանութից, Սայաթ-Նովա փողոցում գտնվող գրախանութից, Վալեքս Գարդեն հյուրանոցի նախասրահի ընդունարանից։ Երևանում այն կարելի է ձեռք բերել Բուկինիստ ցանցի Մաշտոցի պողոտայի և Դալմա Գարդեն առևտրի կենտրոնի գրախանութներից։ Երևանի Խանջյան փողոցից ձեռք բերելու համար զանգահարել 091 61 29 30 կամ 055 18 47 87 հեռախոսահամարներով։